որպեսի մեր սահմանադրականության ամրապնդման միջոցով կարողանանք ինչպես ամրապնդել մեր հայկական պետականությունը, այնպես էլ կարողանանք մասնակից լինել համաշխարհային գլոբալ պրոցեսներին, խոսքը վերաբերում է գլոբալիզացիայի, այդ գլոբալացման գործընթացներին, ինչի համար եմ ասում, ուշադրություն դարձրեք, այդ գլոբալացման գործընթացները տեղի են ունենում, ընթանում են աննախադեպ կայծակնային արագությամբ, սակայն դրանց որևէ իրավական հիմքեր ցավոք սրտի միջազգային հանրությունը չի մշակում, որ այդ գլոբալացման գործընթացը գնա կարգավորված և հնարավոր լինի ապահովել հավասարակշռությունը ամբողջ աշխարհի մակարդակով։ Այս տեսակետից մեզ մոտ որպես իրողություն 1995 թվականի հուլիսի 5-ին ընդունվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Իհարկե, ուրեմն շատ լավ հարց եք տալիս, սահմանադրության փոփոխություն կատարելու նորմալ և ոչ նորմալ լինելու առումով հետևյալը ասեմ ձեզ, ուրեմն սահմանադրական փոփոխությունները եկեք հասկանանք երկու առումով, սահմանադրության լրացումներ, որը ներառում է փոփոխություն իր մեջ, սահմանադրության ուղումներ, փոփոխություն այդ հասկացումը իր մեջ ներառում է լրացումներ և ուղումներ, եթե մենք սահմանադրության մեջ լրացումներ ենք կատարում, ապա այս պարագայում ինչ որ եթե թերի կողմեր կան սահմանադրության մեջ, այսինքն որոշակի խնդիրներ, բացթողումներ առանց սահմանադրության հիմքին բազիսին ձեռք տալու փոխում ենք, իսկ ուղումների պարագայում ստացվում է, որ պետականության և հասարակության մոդելը ճիշտ չի եղել, հիմա մենք ուղում ենք ճիշտ ենք, փորձում ենք ճիշտը սահմանել։ Այս տեսակետից իմ կարծիքով սահմանադրական մեր փոփոխությունները 10 տարվա պարբերականությամբ կարծում եմ առավելապես ուղղված են եղել ոչ թե ուղումներին, այլ լրացումներին։ Ուղղակի ես նորից եմ ասում, սահմանադրությունը ինքը որպես պետության հիմնական օրենք, դա ընդամենը ամրագրում է այն ամբողջ իրավական հիմքերը, որոնք անհրաժեշտ են, որպեսզի պետությունը վերածվի պետականության, ընդ որում պետականություն ասելով ինչ եմ հասկանում, դա այն պետությունն է, որը բավարարում է պետության համար տեսականորեն նախատեսված որակականության չափանիշներին, այսինքն եթե պետությունը որակականության չափանիշներին բավարարում է, ուրեմն մենք ունենք պետականություն։ Այս պարագայում մեղքը մենք պետք է փնտրենք ոչ թե սահմանադրական փոփոխությունների մեջ, այլ մեղքը պետք է մենք փնտրենք մեր մեջ, այսինքն սահմանադրությունը իհարկե այս 10 տարվա պարբերականության փոփոխությունների առումով ինքը էվոլյուցիոն զարգացում ապրել է դեպի ժողովրդավարություն, դեպի պետականության ավելի համարժեք մոդելի, բայց դարձյալ պետք է ցավոք նշեմ, որ մենք մոռանում ենք սահմանադրության որակականությունը բարձրացնելուն զուգահեռ բարձրացնել մեր սեփական որակը, սա է ամբողջ խնդիրը։